Greco Polorit. Այսօրվա հայդակրին վերնակիրը մենք ասանգ ենք. Հայակետ մսավ, որ բետ չէ ասանգ ենք ասես, պետք է այսպես ենք ասես. Ես սի, որ այսօրվա հայդակիրը մենք այսպես ենք ասողներում մասին չէ, այլ մենք խայով մենք ասանգ ենք ասողներում մասին. Ուրեմն, գիտեք, ամեն ասկիր լավ կողմեր ունի, երկեշ կողմեր ունի, շատերը 70 արհավիր լավ են, 30 արհավիր կիչ են, ուրիշներ 60 արհավիր լավ են, 40 արհավիր կեշ են, հայերը սալ անշուշտ երջենք մնակ ուրիշ ասկերը, մենք ալունի մեր լավ կողմեր, երկեշ կողմերը, դոգոսը միտի չսեմ, միայն ասեմ, որ ըստ ոստիկանապետին մոտ 10,000 հայ կա պանդերում մեջը, և ամեն երեկամիս անգամ FBI գինչտա և հայրոքի գծեր պագալ է, ըստի կանցակներում համար, kidnapping, narcotics trafficking, identity fraud, bank fraud, և այլ, և այլ. Հիմա, ուրդելին ու կա այս տոկոսը լավի երկեշի, անշուշտ մեր մտածելու ձև է. Ինչ են մեր մտածելու գործիքը, մեր ուղեղը, չէ։ Հիմա, թերևս ոս բժիշկներ կան, անոնք միջազգային բժշկությունը սորված են, հայկականը չէ սորված, ես հայկականը կացի մասնավոր սորվեցա, և տեսա, որ հայկական ուղեղը դարբեր է, ուրիշ ուղեղները։ Ուրեմն մեր ուղեղը, հայկական ուղեղը 4 մասի բաժնված է, երևը մասնակա, ընտանեկան և ընկերային հարցերու մասին է, առջևը մասմունի սկացական սեր ադելություն և այլն, աջ կողմը դնդեսականն է, գիտեք, արուդուր, շահ, ինչ-որ է, իսկ ծախ կողմնալ առողջապահականն է։ Հիմա ասոնք իրարպես զարպած են, մեջտեղ են ասանք խաչի պես գիծ մգա։ Ուրեմն, երբ որ մենք մտածենք, մասով կմտածենք, կամ այս մասն ենք, կամ այդ մասն ենք, կամ այս մասն ենք, և այս մասերը մեր ուի պետակի պես պչիչներու վերացված է, բստիկ դուպիկներ են, և այդ դուպիկներն պան ունին, կապարիչ ունին վրա, ամեն մեկ նյութի մասին, որ պիտի խոսինք, այդ նյութին կապարիչի կպացվի, թիմացինին այդ նույն կապարիչի կպացվի, և այդ մասին կխոսին իրար կպացվեց, և որ նյութը պոխվի, այդ դուպերը կոցվին, ուրիշ տեղ են, հանգած եթե սկացական են, տնտեսական ինկացին, հոնգերտան, այդ տեղի դուպերը կսկսին, որնակ մի տան իմացեզի, երևը կային, որ էրիկ մի և գնիկ մը իրավետ խոսին որ, և նյութը ասենք, որ զոկան չն է, ուրեմն դուղուն զոկանչի դուպը կպացվի, և գնգանա մորը դուպը կպացվի, և իրավետ կխոսի։ Հիմա դարպերությունը այդ է, որ մենք մեզի սորվեցուցած են, որ աստված մեզ հավասարը ստեղծած է, անակ պակորություն չունի։ Մեր խողովակակորզությունը էրիկներուն և գնիկներուն դարպեր է, ինչ են գիտեք ասիկա, երբ էրիկ մարդը պամպասանք լսե, մեկական չեն գմտնեն, մյուս են գելն է, գնիկը, որ պամպասանք լսե, երկու ագանշներ են գմտնեն, պերնեն գելն է, հետ է պատար նույնը չէ խողովակորզությունը, արջերի մասեն, երդերի մասը բիդերտա, դուպը գկոց է, պանալիները գարլ է, մեկ մասեն թուրս էլ է գկոց է, հետո կյուսպասի գերտա, ժամանակ կուզ է։ Գիները այդպես չեն, ոտև գիները ներս են թուրեր ունին։ Ուսած ադեմնին կպախի նյ
Erik Marte Hosazadene, yine yed nehimana, nesta o çivirnakov kurhelel, kepahi skatsaganin dergerta, mege mege amusinin dese, artet tuninzi çes sirir. Daha mese, adut da hemeşterela. Vode, çiki de bir paha, burda ne kadar Եվ մենք երիկ մարդիկ միշտ սենք ասակ գրիկ դրում, ադուր դեղ եմ միշտր էլ ադուր։ Եվ հետո գամաց նամաց կվարժվին գասոր, եվ գսենք նորեն հոն չեր տաս։ Հետո նորեն հոն կացիր, կվարժվին գալիր։ Բայց գիները այս դաղումությունը ունի, մենք դեղ են միշտ երտալու։ Անոր համար գիները գրգան նույն ադեն տարբեր բաներն են, որ Էրիկ Մարտիկս չեն գնար։ Էրիկ Մարտիկս one thing at a time, մեկ-մեկ, ինչ կը բարգեմ ընկերցի, ասվեր չացնել, հետո։ Մենք այդպես ենք, գիները շատ դիտած են, որնակ գիներ դամ մեջ երեխան, երեխային գակ ու դամ նույն ադեն ճաշկ է բեր, մեկ կոմեն թիվի գտիտեն, հերացայնին կպատասխանրիվ, ամեն ինչ գրնան է։ Նաև գրնան գիները իրենց այդ տուպերով բաշար անպարել։ Հիմա մենք Էրիկ Մարտիկս մեր տուպերը մեկ-մեկ կպացվի կկոցվի։ Երկու հատը մենք չենք կրկարվենք։ Գիները գրնան, օրինակ եմ ատ Էրիկ գրիկ դեղ մեկ էր տակ չէ, որևէ բա, տասախոստյուն է, թատրոն է, չեմ դի եկեղեցի է, թաղում է, ինչ որ է, ուր որ ժողովուրդ կա։ Հետո երբ որ դում գուկանք, գինը գսե, նայե, Հակոբի ինչ ունի, նիհարցեր է, որ Հակոբը, չի դեսա, որ էր Հակոբը, չի դեսա, իրը պամու ունի, չէ, գիտեր, ատ գնգան հակածը դեսա, երբ որ մեր սկոտա, բարի չէ, որ մոր ամեր տուսը դեմորան, բարճաց պամե ադիկը հակերթո, որ կենի գիմացի, որ սերովը դեսա, գնգամը հետ է, գինը չէ մատիկա, չէ ճանիկս, գինը ծկերը իմ ասոր հետ կտեսնի, որ նոր մեկը մի ասիկա, ո, չեի գիներ, ո, Հակոբն անդեսար, ներս մտավ, եղբայր ու ոն նստած է, բարեմ չի դվավ, գնած, գարձեք իր այու հետ չեմ խոսիր, որ ասոն դուլա, Գինը դեմ մեկա, դեմ մեկա, ասոր համար, ուրեմ են, ասոր համար է, որ գինը գրնա նույն ադեն դապի դարբեր պաներն է, հիմա պամը պիտի ես են ձեզի, որ մեր գղերականները ձեզի երբեք չեն ընսած, մեր եկեղեցական արարողությունը, վստակի արարողությունը, ինչու հարսը և պեսան անան կուլուխ-կուլուխի գտնեն և մեկ ժամ վրանգավոտ են գիտեք, որպես է ատուպերը իրարու պրվեն։ Մեզ ինք խապեն թակ է եղեր, չեմ գիտեն ինչ եղ եղ թակուրի թակավոր են եղերը, բարա խոսք է, ատոր վրանգավոտ են, որ դուպերը պրվեն, եթե ատուպերը իրարու չի պրվեն, հարցը խրտին է, որով է դեմ, ինչու, եթե դուպերը հավիր ար հավիր պրնեն, գսենք երջանիկ ամուսնություն, եթե 90 ար հավիր պրնեն, գսենք հաջող ամուսնություն, եթե 70 ար հավիր պրնեն, գսենք իրանու հարմար գերևան գոր, եթե 60 ար հավիր պրնեն, գսենք, որ կես չեն իրանու հետ յոլագերտան գոր, 50 արարուր եթե պրնենք, գսենք, որ նայն չեմ գիտեր, որմ հասանք են, որմ հանանք են, չեմ գիտեր, 40 արարուրը նայն հուսանք, որ ասիկա պիտի դեպե, 30 արարուրը գազեն, թե ասիկա երկար պիտի չի դեպե, 20 արարուրը separation, 10 արարուրը divorce, 0 արարուրը եկեղեցական բսակի արարողությունները, ապե մարդի ուտումը գերտան։ Հիմա ջոկ բնալս են ձեզի, մարդ, եթե ճիշտ անցին էդ ամուսնանակ, ձեր կյանքը ամբողջացած կլինի։
ամ փողջացած։ Եթե սխալ անցին այդ ամուսնացած, ըլլա ցերկանքը կվերջանա։ Եթե ճիշտ անցը ցեզ օրը սխալ անցին այդ բռնե, ցերկանքը ամբողջովին վերջացած կլինի։ Մարդու մեգնալ գախարտի մկով գերտակսե որ վրաս անեց մգա, գրնաս անեց կվրայց հանել, գախարտեքսե այո գրնամ, բայց ինձ պետք է ճիշտ անեցքին բարերը ասես, ինչ են։ Աս շատ լավ գիտեմ գսե, լավ ասեն այն ինչ է գսե, բարդը գսե, I now pronounce you husband and wife. Ուրեմն, մենք հիմա որ ցեզի աս գրուխներում ասին խոսեցա, մենք ընդհանրապես մեր խոսակցության ընթացքին շատ գրուխով օրինակներ ուտան։ Թուգալ ամեն օր այդ օրինակներ ուտան, բայց չեք անդրադառնալ, որ այդ օրինակներով կխոսեք։ Հիմա ես դունը նստա, մի քանի ադը քրեցի, որ տեսնեք, որ որքան թուք այդ պարերը, այսի նախադաշտուրները թուգալ կգործածեք գրուխով, և գրուխով ինչ օրինակներ ուտան։ Օրինակի համար, հիմա, եթե գլխու տեսակներ հիմա, ժխտական տեսակներ հիմա գլուխին, չոր գլուխ, բինտ գլուխ, հաստ գլուխ, բարակ գլուխ, գարձր գլուխ, այսինքն սերտ խաֆա, իշու գլուխ, և մեկ այդ թուրքերեն կա խաֆադան սախատ։ Իսկ թրականները կան, որ գլուխ է, հա, և ընկերության, կուսակցության գլուխն է, գլուխ կերելիք ժամանակ չունի, և գլուխ գործոց է։ Հիմա, համացայնություն և անհամացայնության օրինակներ, գլուխով, գլուխ կլխի տվին և գործը գլուխ անեցի։ Այս հարցը գլուխս չմտավ, այս ասածը գլուխս բարգեցավ, գլխուս վրա, գլուխը ողջ մնա, գլուխ բռնեց, այս մեկ գլուխ է, ան ուրիշ գլուխ է, գլխուս լոլո մի գարտա, մի արձնեք լոլո ինչս է, դե չեն գտեք, այս դու գործած է, գլխուս լոլո մի գարտա։ Հիմա, իշ նեղացուցիտ մասերը, գլուխ ծացուց, գլուխ ուրեցուց, գլուխ արդուգեց, գլուխ չունիմ, գլուխս տարծուցիմ, գլուխս բայտեցավ, գլուխս գերավ, գլուխս բդդեցավ, գլուխս դնգվեր գեցեր ես։ Իսկ սպարնանիկները գլխուտ կանիկ կա, գլուխուտ պորձան պիտիպեր ես, խելքըտ գլուխըտ հավակեր, գլուխըտ կճարտեմ, գլուխըտ կպշրեմ, գլուխըտ գդոր-գդոր գնեմ, գլուխը կոնդած է, հողեմ գլուխը, թաղեմ գլուխը, գլխուս պորձանք պիտի ելաս, իսկ վերջինը ոտկը չմտած դեղը գլուխը ինչ կործ ունի։ Ասիկա դարյամի մի կատի ատ է, ով գիտե թուր ուրիշ օրինակներ ալունի, բայց բարձ ավես ծեզի պատես։ Ուրեմն, գլխու ասացվածներ, հիմա, դիգիններում պամը պիտի ես եմ, բետք է ատ ասածս կործատրեք, հիմա դղակը ատ չորս մասերեն զատ մեջտեղը ուրիշ դուպ մողնին, որ բարաբ է, գիները չունին այդ դուպը, այդ դուպը պացվածում ես, մյուս դուպերը լոկդաուն դղակ, դղոցնին։ Ուրեմն պետք է սպասեք միջե, որ այդ դուպը ետ կոցվի, որ հետը խոսիք, ատկե առաջ ետը խոսիք, ասակ բարեր կսեր, մի խոսիր գլուխը չորձան, ուղերս չորձան, ուղերս, գամ ուղերս չուր գտրեց, հիմա ուշարծություն գիտենեք, բժշկական օրին հաստատված է, ոստեղ բժիշտեր հիմա գլուխին կշարժեն, ուղերին 80 առ 100-ը չուր է, ամեն մարդ խորի, որ ոսոն գարձը պամը, դե ոչ,
ուղերին 80 հարյուրը ճուր է, ճուր է։ Ուրեմն եթե ճուրը ամեն քաշվի ճիշտ ճապոնի նյուկլիեր պլանտներում դես, ուղերը 4-ամպես է։ Էրիկ Մարկ, ուղերը 4-ամպես է։ Ուղեր, եմ հոմ գբայտի, ուղերս պիտի բայտի մի խոսի, մի խոսի ուղերս պիտի բայտի։ Իսկ եթե ամենը ճուրի վերածվի, ծունամի իպես, այնադեն կսե ուղերս ճուր գդրեցով, չի գտնակ մտացեք։ Ուրեմը պիտի սպասեք, որ այդ դուպը կոցվի, հետո հետո խոսի։ Ատկե առաջ կչղայնանա և ուղեղը դպայտի։ Ոկե, ադիրա, հիմա, մասնավոր, որպեսի այդ դուպերը իրավու պրնեն, գրնակ նաև սերդել ասիկա, կիշերային բարժարաններ կան, որ գրնակ էր տալ, կան պարարաններ կան, որ գրնակ կնել, և այդ պարարաններում մեջ գտեսնեք, թե գինը ինչ ասեն է, ինչ կհասկացվի, կամ Էրիկ Մարթը ինչ ասե, ինչ կհասկացվի։ Հիմա, ցեզի այդ պարարանեն երկու էջ պատրեցի, մեկը դողոց պարարանեն, մեկը գնիկներու պարարանեն։ Հիմա, գնոց պարարանեն, միան ասածը չէ, ասելու ծևն ալ, պետք է նգադի արնեք, Էրիկներ, դրակ, ուրեմն, երբ որ գինը ասե, պետք ունինք, կնշանագե ես ուզեմ, եթե ասե, կու որոշումը դե, առանց իմ հավանությանս պան չես որոշեր, ինչ ուզես ասե, երբ որ ասե, հետո պիտի զղճաս, ասե, արդոնված ես, ասե, չլավոր ընես, ասե, եթե ասե, մեր խոհանոցը շատ բզդիկ է, կնշանակե նոր դուն ուզեմ, եթե ասե, զիսկը սիրես, կնշանակե սուղնոց պամը պիտի ուզեմ քեզ վեր, իսկ եթե ասե, որ չապ կսիրես զիսկ, կնշանակե այսօր պամը հրի, որ պնամ պիտի չհավես, վարգյանի մը պատրաստ կլամ, եթե ասե, գոշիկները դարնեն, մեկ ժամնոց խուր մկաշեն։ Եվ որ ասեք հասկնաս, բարձավես ասածը սրեն, գտշանակեն։ Այոն ոչ է, թերևս ոչ է, լավ ուրեմն եմ որ ասեք հարցը պակված նգատե է սրեն է, իսկ եթե պամը չսե, և մի են աչկեր ասան երդին բոլոր է, և ըվ ասե գնշանակ է, ապուշին մեկը նես, չեմ գիտեր թե ինչու հետը կվիճապանը։ Ասիկա թեր մեկ է չն։ Թուն պարարանը բրիտանիկա, ենսայքոպիլիա բրիտանիկա ինչա։ Էրիկ Մարթոցը շատ կարժ է։ Ոդեմ Էրիկ Մարթոց ուղեղը մեկ ուղության կաշխատի, ասպեսի զանազանություններ չունի։ Հիմա, եթե Էրիկ Մարթը ասե, մազերըդ այսպես շատ վայլեր է կեզի, կրշանակեր պավագան հրապուրի չես ինձի։ Եթե ասե բլուզըդ կելեցի է, կնշանակե գուրծկերըդ կրկրի չեն։ Հակուստըդ կելեցի է, եթե ասե, սրուկներըդ սեքսի են գնշանակե, կեզ շատ կհավնիմ, եթե ասե, գնշանակե գուզեմ հետըդ սիրապանիլ, հետըս կբարես, եմ որ ասե, գուզեմ հետըդ սիրապանիլ, գուզես մի ասին ճաշի երտան, գուզեմ հետըդ սիրապանիլ, գրնամ կեզի հերացայն է, գուզեմ հետըդ սիրապանիլ, գուզես մի ասին վեգաս երտան, անպայման գուզեմ հետըդ սիրապանիլ, հիմա աս պարարանները, վստա ապար ձախու դեղ մգան, ես գտա ապեջ արտեղեն բատրեցը, դուք ատպտրեցը, եթե ուզեք հաչող ամուստություն մգանք է։ Հիմա, գիտեք, ստատիստիկները լսեն, որ 45-50 հարյուրը ամուստություններ ու հնգծախողին, մեր հայրուս պարակտային անշուր ստատիստիկը ավելի վար է,
մեր տերևս կսանին եւ 30-ը 100-ը ինչ որ է բայց հիմա նորությունն է կամ մեջտեղը առաջ որ գամուստալուց վերին կրնային դուղուն կամ աղջիկան համոզել որ որ է ամուստանան բերեստին ամուստանան հիմա կդժվարանա գործը հիմա անոր դեր որպես ընկեր շուրմը կպահենքո թե դղակը թե աղջիկները Հիմա ես ասոց պեշադերուն հարցուցի, ասի որ ինչու բաճար մտվեք, դղատները այրևյալները ասին, շունը որքան որալ ուշ կասկունը, շունը այդկան խանդավար գլակ ես դեստելում, եթե շունը վրայետ ուրիշ շունի հոդ արն է, պնավ չին էլ միր, ավերի էլ ակերպրան է Հետո եթե շունին ուրիշ անունով մգանչես, չի նա մի նորեն կուկա։ Եթե քինով կասկուն, շունը բնավ չի նա մի նարան է շատ հետաքրական կգտնեք ես։ Ուրեմն եթե շունը շատ լավ գիտե, որ եթե ցայդը բարձրացրես, ճիշտ է, որ դե միան ցանց բարձրացնելով գնա սիրեն խոսքացնեն։ Բանը չսեր շունը քեզի։ Եթե շունին ասես, դուրս էլ է, անմիջապես կելլ է։ Վարգյանը սպասեն չի գա գրիկներուն մեզ։ Ուրեմն շուները, քիշերը չեն արդնար և քեզի չեն հարցներ, եթե ես բերդի ուրի շուն մգարնես, չեն ես։ Շունին ընդանիկը այցելության չի կա։ Շունը եթե ցակ մեր է, եթե չսիրես ցակերը, գրնաս ճախ է, կամ ուրիշի մտա։ Իսկ ամենի կարևորը, եթե շունը երդավուն է ծածիտ կեսը չի դանիշ։ Ասիկա պաստելով բարորմը շունը և ձեր գինը գարաժը տրեք, թուրը կոցեցեք, մեկ ժամ մետու գարաժին թուրը բացեք, դեսեք թե ով ավելի խանդավար գլացեց դեսնելու։ Գնիկներն ալ անշուշ, իրենց պատճառներ ունին, գնիկները գսեն շունը մինչև իր կյանքին վերջը հավատարին կմնա քեզի։ Եթե երկար բացակայի շունը քեզ կկարոտնա, շունը երբեք քո ընտանիքը և ընկերները չի քննադատեր, շունը իր ընկերները դուն չի բերեր խմիչքի համար, շունը TV-ի նայած ադենդ կբավարարվի կողմդ նստելով, երբեք չանելը չի փոխեր։ Շունը չի վախտար, եթե իր մի ավելի խելացի ես, շունը կուսածները չի շտկեր, շունը իր անցյալի հարաբերություններով չի հորդար, միջին դարիքով շունը քեզ չի լքեր ավելի երդասար շուներու համար, շունին գնա սորվեցնել, որ դունը մակուրբա է, շուրին էտ կրնաս մոլ երթալ և ուզաչը չատ տրան ձախսել, չի կանկանիր, շատ կողգը մնա։ Այսպիսի պաներալ գիները գսեն։ Հիմա, գիտեք, մենք այրեք մարդիկ ասկիչ որ շովինիստ ենք, շովինիստ գիտեք, էրկայգություն գսիրը։ Հակրակ, որ այս երբի մեջ կաբրին և այս երբի մեջ գրետ է հավասարություն կա գինելու և էրիկ մարդոս միջեր, բայց մեր տագավին այդ մեր բաբելական սովորդյունը կպահեն։ Նստիրա, մի խոսիրա, լրեք եչվա, և շատ կսիրեն ասյան, մեր իգոն Մազի երկար խելքը գարջ։ Ես ապստիկությանս կգնայի, որ գինիկներում մազը որքան երկար է, որքան երկար լայն է, խելքը ատկան գարջ է։ Մեկում մազը կիշվ ավելի գարջ է, լան եք սեմ, որ ասանի է խելացի է։ Ապուշ պաներալ կսեն, հարտեշ ինված մարդմը ավելի արժեք ունի, քան թե ոսկի է շիրված գինմը։ Ովս էր է ասիկա։ Այս ուսով մորձերը սելու ավենցնելու, որ այդ հարտեշին վազմար տծիում ու կով բետ չէ գենան, վտանկավոր է։ Աշուշ գիները ասորդակը չեն մնար, գիները գսեն, որ մեր մազերը չեն տապիր, մենք ասկային և միջասկային օր ունինք,
մեր սավակները վերջի վերջո մերն են, երբ որ արդաց մալա տայտակիկը ընգղմազադեն, առաջ գիները գազադեն, եթե հոստեջ սիտուեշն մալա առաջ անգամ գիները գծգեն, ճաշարան կամ ուրիշ որևէ տեղ ելտան, երիկ մարդի կվճարեն, մենք չենք վճարել. Եթե մենք, եթե մեր ամուսինները մեզի անհավատալիմ գտնվին, մենք զոհ կլանք. Եթե մենք մեր ամուսիններուն անհավատալիմ գտնվին, անուն կոտոշավոր կլանք. Օրինակ, պրեզիդենտին գինը first lady է. Նախագահուհին ամուսինը ինչ է? First gentleman, անակ տակ չի կա. Նորեն արժեք ունի գոնդերը. Իսկ եթե գիները, Էրիկ Մարտոց գործերը ունեն, գսենք ռահվիրաներ են, pioneers, pilots, firemen, policemen և այլն. Իսկ եթե Էրիկ Մարտիկ գիներում գործերը ունեն, միասերական են. Հիմա, գիտեք, կամաց-կամաց չափազանցություններում իր երթամբեր, հիմա մենք չենք գիտեն, որ երբ որ այսպես կուկակ կնստիկ, ավոր հակված, շկված և այլը, մենք չենք գիտեն, թե դան մեջ ինչ չափազանցություններ գնեք կամ ունիք, հոս կուկակ, ամենք դա քաղաքավար, ինչպես եք, ամենք դա կարի եկակ, բայց որտեղ են գել է դան մեջ, եթե այսպես չափազանցություններ ունիք, դան մեջ օրինակ համար զույգ մը մի զույգին այցելության գուկա գերտա և շատ մդերին են իրահոյետ, հա? Շատ մդերին են և նստած են գխոսինքով։ Իմիջ այլոս սեմ, որ այսօր գործում ծվել պարը բիտի գործած է, եմ որ պորենիտ գազգա և գործնցնեք։ Արժանտինի մեջ ուրեմ այս երկու զույքեր լստած են դան մեջ, հանգարս մեկ են մեկը գմորսություն է։ Իր գինը այդ հոգի չարնովի, դան մեջ լասանք է, անուղինի մեջ գմորսություն է, գսե որ թուրսը վաղ է, անուղինը գտակցնեք, որ գսե։ Միշտոց Բանին կվտե մազեր հոս, հոն, եվ այլն, եվուկները գտրի, եվուկները, եդել եմ բինի ամեն մակրես բանիկը, միսեք սա, իմ են սա, իմ են սա, բանին կվտա բրան կանը շավոր կանը գերտա, եդել եմ բինի հակուստեր հավակես երատ Միստակ սե, հա, հա, առանը սե, իմինը սակ, բտա երկուշ ամեն չել է, ելել է մեջտան բտաս է, աստված է, tropical rainforest, ներսը, որով է չորս տեսակ շամկու ունին, յոտը տեսակ conditioner ունին, ուտը տեսակ creamներ ունին, կլխով վիզի, երեսի, դենքի, ծերքի, որքի անդանատվին, ագրայի վրցին մա, մենք ադալ հարուստերը ավտեր շեև մա։ Ասոր ամեն տեսակ պանին են, հարյուլավոր պաներ ունի, որ չեն կարգիրեն ինչ են, ամեն որ գտեսնեք, պայտպեսեք, որ այդոն նոր է, չեն գիրեն, ոկե, հետո գրիկները նաև Գելա թիվին աչև գտստի, հինգերոր դու պրալգը պանան, բայ որ հետը գարգաս խոսիր, չի խոսիր էդը, նույսկս ասակ, իմնը սա դու մուկա, վրան գլուխը գանը ասպած է էր, որվա մեջ ինձ սղտոր, զուջուղ, պարդի գրած ավրե Հորը դուրս է լած, մազող երբ այդ մենք է, միսենք է, հելի մինս խնգալ ունի, ամար խնգալ ունի, ոչ մի ենի սատուր գնվան գմնան բոլոր կիշերը, տրացին է լատուր գմնան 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 գմնան
Եվ մեր տագաչին էր նորեկ նախեր։ Հիմա ինչ կլա գիտեք, աս երկու իրար մետ մտերի մեն, աս պարերը գսեն, բայց պաշտվելներ վերջը, ամեն մեկի իր մտերի պարեգան ունի, անուց կվարտեցո, անոր ամուսիրը, անգոյլի մեջ անանգսյալը պանիկը մտտեղեր ամերակուստեր չերվել և կաված խված մեջտեղ էր այս բոլորը։ Եվ աշոր վիճապանություններն ալ բետրումի մեջ շգլան, հիմա հայպոտետիկը վիճապանությունը պիտի ես եմ ձեզի, երև գայեցեք, որ Քրիստոֆեր Քոլոմբուսը, որ ամերիկան կդավ չէ, Քրիստոֆեր Քոլոմբուսը հայ գինը ունենար։ Ուրեմն իր ճամփորդության նախորդ գիշերը երթագրին գսի, որ ես վաղը ճամփորդեմ որ։ Ինչ? Որ գիր երթաս։ Նորեն կրսի կտելու, թե ամիս վաղաշ կրսի մը կդար եկար։ Ինչ է չնան կրսի մրա գրի, ունիս պապունիս ամ ինչ է մեջ երթաս կոր։ Ինչ ու դու միր երթաս, ովը սա, Իզաբելան ով է, տակույին մը, ես ավելի կարևոր եմ չենի, տակույին մը ավելի կարևոր եմ։ Հել էլա երբ պիտի երթաս, վաղը մը, էլա ես ինչ պիտի երեմ, ոս պինագս, կեզ մապս եմ, ճամպուտ վրա ինձ դուրն ձրե, բորս դուրը դար։ Չեմ ուսեր ալիր ուսոս մտար, եմ պիտի ալ չվերը դարլամ, այո այո պիտի չվերը դարլամ, ինչ ուզածը թողոլամ, ուրեմն գիլ մգա, հայտնի եղան իպա, որ գիլ մգա, գիլ մգա, խոստովան է, խոս ալ Քոլոմբուսը գսեր, գեցիր պատյամը երտավատուանը գպանան, ձոր նավեր ետ կավեցեք, բազացա երտալ է, չեն երտալ, բազացա, որսա չեն էիտ ազատի, եվ ամերիկան միտի չի կտտվեր, ես երտուր, հոս միտի չլանի տայսուր, թուրսը հիրության ժամանակ մանավանդ, գամ տասախոստյան ժամանակ, գամ լուրջտեղ, իշկիտան դանգարկ մանդ, անակ դեղ է, որոշ չապազացություններ գրենք, բեր խոսակիցին է դը, երբ եմ ընպաներ գրենք, որ չենք անդրտանարոր գրենք, որ մեկը հայրում բարակային ասիա, մեկը Քերվիլն է։ Ես ասեր ես ասեր խոսատանը, ինչ կսես որ իրանք, հետո կամաց կամաց ասցերկը հարավային մասեր է կշկեր, և հանային բարդեզը կսեսին։ Եվ չեն անդրատար, թի մասիրը չի գիտեր ու պիտարի, և հարավան դետեք ին մն է խոսակիցը, չեն անդրատարը, հետո շատ շապազացություններ գրենք, երբ որ որնայք ասպած մեզի մեծ կիտ տպած է, ասկովի։ Հիմա հետի մենք երդասատ աղջիկ մը գամ դղամը քովելու լանք, միչ վերջ գսեք շատ կրեզիր աղջիկ բրեմ, ըստիկ ալ հետիք ուղնի։ Եմա միչ կիտը կքովենք, որոտև ըստիկ կիտը մեզ եմար հարկի է ասե, որտև մեծ ամասությունս մեծ կիտ ունի։ Հիմա երբ եմ խոսակ, մեկում է խոսած ադերը, ձերպը կոնգ էր դարազայնը, հետո կանտրատարնաս ինչ կրեցքոր, հոպ, կերվեց ավաստեր մստիկ ադերը։ Իսկ ուրի շատ էրներ, եթե ուշատրություն չվես, որ կեզին այով գա, հայդե, բեղումներ մեն, որ կսկսին, բեր, բար, չիլեի հանկակործների գիտեք որ 37 հոգի բարը պանդար գվեցան ամիստեր, խեմ չունեին, եթե երկու ատ հայդղապ էրեին, ամիկա ամիչավ ես կհանդեին, ոտը մենք բարձված ենք, ավոր, խորում տեղերը մար պանհանելը, ագանչ կերելն ալ, մեկ դարույնակ ագանչ կերելն ունի, երկու տեսակ ունիք, մեկը գամիկի քերելն է, որ մադեր դիսկ խոտեն եմ, չենք անտրատարան, մեր նա գնայք, որ դիմացիները նխտան որվեց, մեկանը վիրակ ուժագան է, ճուգույն պատով, եմ տենքի արդահայդությունները, վերջի վերջով ստիկ պամը գել է, եմ գրդին է,
Ato kete zafu hane lulan. Mengo ke pirea sika. Mengo ke çok boru şeko çenga. Zen ye mire. Boru temkin buka. Yemen asmaz ki. Gidek. Yürütyan ve kurelta ke tarabes çashi gara mire. Hayra. Çashi gara mire. Udelu ser maga. Anora mamiş mezi bızdigutsu sorgatsin bu. Peranut kotske. Բայց ասի դա որ չեն կոչը։ Եթե փշանքներ չափ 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 մոնգե։ Վերջանալին նշանն է որ այդ խոսակցության գսկսին հիմա ագրաբի մակը։ Ասկիստը վակյում սիստեմի գետա։ Չլա։ Աչլա պեր մադա։ Մադը չիվդեր լեզուն։ Եվ դենք արդայն ու դեր աշխ։ Մյուս կատեգորին դա որ կոկտեյլ դլա, այսինքն պրընտալը, պրընտալը, խնչելը, հասալ եւ թկնելը միասին։ Զածան ալ դլա, բայց դարը մեզ այն չիրը, կոկտեյլով դլա, պրընտալը, Parental gidek Greg Pope Gregory the Great da vecerot tarun Evropa'ya mec hamacarak kar. Hamacarak hayır azar dero martik meranan jamarak et hamacarak et. Yev nişanların mega yedi at ahten pırnıvazeyi nişanların mega parental ne? Hapşı parental. Uremen amına kamor mega hapşı ne? Gesein God help you or God bless you. Արտերեն եկած է սովորությունը, որ միջև այսօր մեկ հաշյոն է, God bless you գսեն, չէ? Մեկ ալ առողջություն գսեն. Ոչ թե առողջություն հիվանդութեն է առողջանա, այդ իմաստով, այսինքն հանգած հիվանդությունը չի կավրա, դիկա է, չէ? Ուրեմն մենք ասիկա կոկտեյլով գնենք, հաշի բառը խրամտանան բերենք, դրա։ Իսկ գործունեությունը ամենը ամոթալին է գործունեությունը երբ որ նստած է լակում փող քաղնիկ մտան եւ մեկը հանգած գործունեն է առաջին անձը որ ասաններ է ալիգայ բندرելու է չունի երբ որ լրելյանը անընդեր է որի բրտե ինքը չեր ուրիշ բերել իսկ եթե ցայնավոր է խեղճը ոդկերը կեդինը կկսե աթորը կշարքի քան որ նման ցայն մանե որ ասե որ ես չեի աթորն քան ոչի հետ հիմա ասոր չեն դարգվելու համար ցեզի ABC մը պիտի դամ բեչե դեր մի երտակ հաջորդ օրը Եթե նախորդ օրը այս սազներուս ուդեք, առաջինը A-ն է, A, ցեզի A, B, C, D, B, D, S, A-ը Armenian version-ն է, այսինքն 3 S-ս, սող, սխտոր, սուջուխ, պիտի չուդեք, B-ն, B-ն, broccoli, Brussels sprouts, beans, bran եւ pastırman. Sin, carbonated drinks, cauliflower and cabbage. Is din mek parmane pas yergar şarpuni dairy products. Mek hoskov anuti mi diye takacı ortora. Vorbesi adneli içim artıvi. Is ammeni çinışmar vazı anzin gome as zipper ne. Yerani or muğriş pamma naren or zipper çunera alivaz. Մենք ընտրաբս գերտակ բաթրումը գոռա քրկեն շատ սպաց է դամալ դուպը փածած է ինչ գիտեմ դուրս գելենք զեփը փած է հիմա մարտի կսկսի չնայելու գեսնել ասնել աննել վերջնապես որ մարտի կսա քաներ մը գնենք որ չես ասկրանի չու գնենք որ մի չոր մեկը մտերի մեկը ծերծեր եւ բրդանի սը սիպը քոցի Եվ այնքան աբուշ կսկաս այդ բոլոր մարդոց արդարադությունները ֆիլմի վեսաշկի դարձել են դասի որ ինչու այդ արդարադություններ ունեցան հիմա
Aşık mekmezi asarday tutukları unik. Nayın tursere çapasan tutukları unik. Araçını vur bilirse bora pişişlerim kova. Mekin tarabes hayırız. Hay pişişleru, terakozleru, adam napuşleru kov yırtan. Voşte vuru der güzen kaçaların zirek. Ber cinin me çigaliga kaçalarını. Pes gerçekten burada bunu azalıp yun gardiyim mesela. O da odak gerçekten ne? Tut ben mi tarlan? Kılı bunu azalt. Yesir, sinde yesir. Va, hayır kova hiç ha, hayır ödül azalt mesela. Hima as pejişlerun spasman seni yakmere, hiç o askan bızdik kıllar, çem gider. Mana va diye pohatsi kiman tutunuyorum asin kusin. Gerçekten son denesiz var. Timatsı, dolsun, kapat, mapat, tuğka bazı ol, cebden madde kalıyor. Memna, parça sen ne de tozunu kuskuzun. Dönü, hayır. Hayır, hayır, hiç öyle. Ben de, o iş parti kaldı ama der, hiç öyle. Ya sosyal diskaşını çeker ki ziyan. Parti rot, telefonin var ama anakma gres var, ipatte telefon yıkar, gedi, duz geldi. Ama yer ben, ber panerin al, receptionistler var. Aynen yerler daşkadın ay korzim var. Bu irek kalali biz andar bir getarman. Mega vurmadı ne? Ayo, hiç kuzes? Doktor kuzum desin. Hiç ulis? Baba, hiç ulim ki. Bitirse bu mahki onda geçer. Namlinle tabi kuzum. Hiç ulis. Hed zero bilmek ödümadı ne? Ağaçlar şart zanırı yeri. Nesli onda? Doktor oze! Anak seni. Hiç ulis. Çemdir lan kombizel. Şşşş! Anak varsa sen neyizler? Ey çesem! Sen buradan çizgi çabı var, anak tam mı sen? Lan lan, oraya doktor! Doktor, ben jamet hazim bir lan destek gezin. Elam, yes yet bu kam, Gerta. Mi çayın receptionistin lunch'i jamana göre gelle, nurse bakın istin, nek jamba amar, martı yet bu kam. Doktor, ure! Anak sen hiç unis. Agar çes, çem bir nakon bizel. Asiga pejişki mi kov yegav, yes on neyi, yes gertan, pejişki gertan masi yunir. Yem desa vol, nun ansinya gurgu kırden al, goşte tursa, hon kırere no cell phones allow. Doktori nasi var, doktor usi minçe bos asi cell phone gu korza zel. Cansa, meg yegav, ikenci bir yeren giren. Barge tutin, şabigin alhanetin brayen, mekenan hone, teller tırin kapmen gomera. Yer ikinci bir diyorlar. Mekir mek, telefonu zaga. Bizim sabah geçek kare boru asiga. Mekir sen geçek, Amerika garisi boru imajın sipamı ga. Telefon ara zem. Ayo, ha, şarla köfte tutmuş çe. Ayo garim. La kampus para lolik ev bazı çala garim. Ga do may ama kide mada kide la. La la. Hatsın Allah, hatsın Allah garip olan kodun sefonu du abi çetkemesi. Hosna tursi van derin gıspasın gül. Artık iman derin bek jam abili yer, jam abili gıspasın. Memna la sot sefonu lira. Adur bir arkile çıksın. Meginan zanı tüm mü gedeste tertin meçe. Kırvatsa pejişki mi zanı tüm ne? Kırvatsa pejişki araçın aysenut yuna hayrur hissun dolari. Yegro dayçılıtıyorum 80 dolar. Aşka fiyat mı kabadaze? Neyse mi de? Alan doktor yes nole de gargese. Doktor nansı var la 80 dolar mı jare? Kim jare bu kadar doktor stetoskopu garne ne kadar dostu ne kadar onu dene? Kese kenan nün teleri şarına getiriyor. İnşürünsi şan adam çeng takır. Bu da bunu bir de telakorza haye. Evet ki vasıtan kalı yeri ne kaysin. Martum ne gorla ya ben de hangi verge. Babası sabır adir tehen das das din kadaveli bir dilas. Yeri suladı çip haber gor. İnçuk gidek bu da dün uğruş bege kanun tehen kanun gor. Anur abi dilas. Megiler sukar
Aman dur tevere, hiç tenakir menakir, içi bokser okser misin, içi veru tenimer, ama bu yaşta. Bekle das. Mega, mega insurans mahareve, ura kaçere, kaçere dune, kani antanla ne, inç ivan tutun borunin, kerere, kaçere doktorin, ade asteleri durdum. Tanan sıru te akosdan asot, tenakir bekke, hiç tenakir, insurans o ne mal? Dema, bekke amenden esinerun, amde tevere. Martik amur, Gesen tur dahla dur tegere. Yes doktor ise kozi kesin ikali şabadet tegakir bu tomur ge. Dün gam inşur gam dur tegere orişin inşurası bırak gire. Baba hiç takır tüy gire. Şadır nünis terçe panel garne. İçkinam taylun ol gam after shave yeva nay panel garne tegara. Nitsa asal inşurası bırak gire. Şadır gam lav çen haskınar. Gam çen uzer haskınan, ona gerik gerik mi? Gerten birth control pill bir derne. Teha korzuluka, kese pasadren, kese beçika, beçika pasadren, dun ahçı kıska, hamal sarayna gane, yani gat bir gat takı pasadren. Gerten, ne gam ismeçi, yet kuka, çıkayla sat, asika çıllar gor, asik te zaktere. Teha korzuluk tarla gerigin, kese vur, cişte, sıfat, sevo, korzat zetsin. Alex Edi çugarçı skorinka da ne gördü. Cenarçı. Markur mega terakor tegarang mı ne? Aşok iskana terakostere arazı baspat bu tümer. Tegarang mı ne? Terakostik se bargam gerna ne de fosil. Anam se se hiç vore. Se se çeçe bu se ne de tarazı fosil. Gıdanı se naye ansalor inzi supozitori da bir. Pançasir bor yer bir hanem. Yine şadere pani maya sır bor gizem. Anor tele foylov mi asin korzat ol yedatı. Bena gire da gel. Hima uriş pamına çenen er hayırı. Sa yine aras tererun amunere şunon korçen sorgir. Plavik sır gılla plastik. Metoprolola gılla metropol. Lipitor gılla batador, trilipix gılla triplex, zalatan gılla salata, amosiksilin gılla amoseksilin, şadırna saseksi amoyun yerbu atlı olmalar kızım. Fozamax gılla pozamax. İskambini lava matur mega orbegan, aşkı kocvaz etsin var. Herla inçuniz savur kadilaki korzo utune gas. Kadilaki korzo utune. Kadilaki korzo utune. Hema asom kone modavor abes kiden anune. Modavor abes kiden. Gan vor polorov içen kiden. Telaran gertan sayın telestur. İç tele. Baba işte dolore beşte linal kiz bıda. Gam, gam baba yer bu tarihe kovut bu kam, çöz bir işe konesi işte tarihe bu. Müsür, naye, as havgiti, havgitatsen pam mı ne asay? Müsür ise karagusiye, müsür ise bartak uyne. Meglaksa asak bıstik pam mı ne seve, mugi kakin gitmani. Asak kesin, urişte canlı kutuna gı porsen, onlar yaman darigot bege, gıpahtsene gureyle, şori bet gureyle. Geta ammini bizdik çapı garne, golde torni git bitti da. İn kanser o çıkıtale, evay, bayan bölüde, torni git bitti da. Megunan aska gandim vodka gitsali gör, yegur kısa danim kezi, kısa inşur üşünüm tör, kısa esunim. Geta, bizişki kogusasın vodka nagare, in inşuru siz bırak kere. Bak çırlar, baba hiç bir de askınan, in vodka sen, in vodka nemi hiç bir de askınan, ulan gire, nagare. Buremin şadir algan gor terere çen arner. Hangaz bacan mı kıtta çen arner. Mege dışişki gertak ise var doktor ise astere şart sube uriş terme çıka abi ne ajanı. Doktor nam ise var spase ise asor jenerik bir diyelle aniga ar. Aniga ise oh hiç var biz jenerik şart ısır. Kalın bez genelik budur, mamut. Şadir eken,
قسم ور نایتی تیلی هودارن نه چپر نگورارده بینچی تیل بودور ور تیلی هود چلا برا گنان دیر بگه او کوریش ما قسم ور از چه از تیلی گوگورتس وار چیش دارگور اوریش چه بودور ور گوگورتس واریشته اصلا کنیم زیره دو ایرانو تغییر بودن من زرمانالی و رحمان و اوندان در تاریکی نگو تغا کورس بتارنن گوده والا کن تغییر کارنن که بور لاب کشی آلی بس باستاگیر بتارنن یه ایرانو تغییر بودن من اگران پور پوکیره بیدیتا انتیبایتی کرده برای کم کسی و زرستور انتیبایتی کنی نگو بودن بتاری دونه اینچه انتیبایتی بودن بی زمانی پور پوکنی انتیبایتی بودن آنی کار آنها کاتنه. ایران باز میشه تلف بودن. یه آن هم پرک نیشورت. تگرانگ بدن بگه آن بی چابش کاسته پیتزای خامو تگمان. آن بی چابش تگس پدرسته. پدرس چه من؟ گیره سوتوی میشه گس پاسه گو. گام گیره سه گیره خان سوتوی میشه گس پاسه گو. چه یش میشه گیره خان سوتوی میشه گس گس. وستیگان دستن پاپ کرد تاس. بگه هد تامیس. وریش چه بازار تصور نه؟ من خم آنر، خم از خانر، اما خم از خانر دربی دربی بچه بودیم. آرچی بچه را خم از خانر رو این دباش با نتونه. چون چیز خم نه و چرایی کلار کرد. گام چه خم نه هیمان کلار کرد. بگی یه گوش هم از کیتی هیمان تر هیمان تر است داری اینجی. یه ل زخیر و سپسای ما پرگرس کلا بوشید. این دواش ما هم دید. گا نزابادی مورادسکار نیره. اصو مورالو سیگاریت مورالو مورال آهست راچه. گردن میگو بکوبه خوشم چه بپردیم. وای براد میگه پام نسه. کدیس نیره گیره هیمان تانسته. اینچ کسیش کن. یه این را توسیه دسته ازیزو سیگاریت بودسته. Ուրիշտեր կան, որ բարատ դուպ կպտեցրեն հետերի։ Գնային, որ մեկը գծխի գորկովը եկ տան իչպես ես լավ ես այն դուպը պայիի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 
ona gemer Antaksinere. Türkiye'nin o kızın ister zengin ister buhara yemekten sonra Hayfa'yden cihare. Kısırmıyım kızı hep. Bana ben anı kurum akılmaz ezi hele. Fes adı gazetinin ve şey bu da şuraya şuraya maske gira kureli de bir kapı kızı hep. Kızı hep. Kuruşlar kankur Erik Mark, Erik Mark bütünü challenge verenesi. Co, hame, co, hame. Hiç de sen Erik Mark desun, Erik Mark des, hame. Co, zı hep, co, varayın Erik Mark'u hotka, hame. Challenge genel. Uriştere Pıcışkagan Bahçara Pantuygu'dan. Pıcışkı Safor, Hımeli Sırdin Aman Lavi Yedir. So Pıcışkı Çı Safor Bekşiş Hımeşi, Safor Bıstı Kavatta Kini Hımeşi Safi. De, gör temtiviyen de Saf, Pıcışkı Saf, Hımeli Lavi Yedir. Müsnerak sen, İndiyan var Hımeli Marzan ki, Hımeli Nersi Jogging'i. Nersi Jogging'i lan göre. Uriştere DNA, DNA'yı baba da babas inisun dareganin verer mera amen orbe zefer bi khamer inchka ito ich to ich kala yes al ye gudari arach verde bi ich di alade asen de soner vaygor zoravor kulkhutsa unen baba iman tam simachen sera tam ichar pats kach kach ger bu gaydara ye gudari arach verde bi ich di alade ur ishte rashush gin gaybane Erikman, az gimne, gimne asi gayri. Yine asi açıldan diye çeyizek, evdo, çeyizek. Şartları, onlar, gimne bize zodesa, yiz kesin gitsikim, sıkır çıksikim. İma, matur mege, arkilerin irin zıkır hımeli. Hece, dalgının nisteri, Tidego, jamana gansı dedi o ama.
Մեր նայգոր բարեն մերել գանցիգոր։ Գրեգին դանջի հեգոր հեգոր գսե հոգը ասիգա։ Ո գսե ասիգա մեր գսե մսամաճալին եղպայն է գսե։ Ամնեն բծխեր, գխմեր, նայի ինչ եղապ, դիդե, նայ Karuçan geçe uriş verel bu gazli gol. Egor gelin uriş veren gel. Bu aso ve o asam ben size kravacarit daha ne? Voç ka xame, voç ka çıxe, ne gelmek siz de geçere. Egorin kısa yedi zuhomi xumorin. Çı zuhomi çı xumorin dar berutunu karuçan bir de zopet saçışı et sigara da kabul dağılır. Ve çanak asker. Ama gidek ki or Vegas yaptak, stewardները, as ինչ է, Southwestern, stewardները միշտ կատակ ներգրեն, գերևի ձեր ախորժակը պանալու, որ Վեգասի մեջ լավ դրան գործում ծուրեք, և կատակ ներգրեն, որմը կատակ ներգրեն, մենք այսպես եղա, մարդը սա, որ նայց եմ, եթե սա սկանք, որ լավատորիին մեջ մուխ կա, ստիված սա բիդի կանք և բիդի մարենք այդ մուխը, հետո ձեզի գիտնեն դեղմը, որ ծխելը արդոնված է, օտանավեն թուրս, օտանավին թևին վրա։ Բայց մի նեղբի ձեզի համար մասնավոր ֆիլմը պիտի ծուցունեն, Gone with the Wind։ Իսկ մերդում մեկնալ նիրոջ հետ խոսիկոր, գսե ինչ է լսեցի, որ դու օրական գեշիշ, բեկշիշ ուսիկը խմես, այո գսե, մի քանի պակետա սիգարետ կծխեց էր, այո գսե, գնիկ մրիկ նրբ եդ էր ակմազես էր, այո գսե, էտո գսե դոկտորը դիչ գսե գորած բոլորին ավայլ, գսե դոկտորը զբերած է։ Իսկ սրջարաններում էչ, որնակի համար, դան ճաշարաններում էչ ես է, ճաշարանի մեջ մեր կես սովորդյում ունինք, որ դեղացներում վրա վախ կաստե, ով պիտի վճարեի գրիվը, ծեղջինի դեսա, ես պիտի վճարում ասա, կարական դու վճարեք, անդարին է, չէ մտրի, ոստուր, տրամը դահան է, ուեյթրը սոն գեծած է խերջը, վախով, տրամը դահան է, անգա գրել է տրամը, խեջ ուեցրսը գրել է, ես որականոն է, ես որականոն ամիսին ծերքն է, ծեկեք ես է կորգեցի, բիր է ամեն մարդյունայի, որ ինչ կլակ որ ասիրը։ Իսկ ուրիշտեր կան, ոնդան դր դարիքի Էրիկ Մարտին, որոշ դարիքե մե հետո մեր ոնդան դր դարիքի Մարտիկը Դոն Ժուան դիտարման, և խորին որ շատ սեքսի է միրեն։ Եվ ասենք դեր ընգերոջ է ճաշարակ է, և մազերդին ալ, ընտարավես մազներ գերու թեն չեմ ես, բայց երբ եմ ըն գոշիկի սև կույն գրել է, բեխն ալ, պանն ալ, սև, սև, ածուխին էտ կմրցին այսկեր, աչար, երբ եմ ըն ալ ավելցածը կիչի երեսին վրա կմրցին Waitress-ը գրեցը, զոր, նայ, ինչ պարճա է, նայ, ապնեցար, ես իմա կեզի գծանում կացնեմ ասիկա, ու կա Waitress-ը, մենուները գուտար, մեկ ադը կպանա, Darling, where is your name in the menu? Աղջիկրան, my name is Teresa. Oh, Teresa, darling, my friend, like you very much. Ինչ որ եք ավսպրել, ավսպրել ինդին, հաշիվ ու կաչեր, հաշիվ ու կա։ Teresa, darling, this is wrong. Անան, ումդ հոգիշ ես հաշիվ, ոտ իս հոգիշ, where is your telephone number? Մի վաղտան կարկատրեցիացի ատեզի եվ։ Եվ մինակ Waitress-ներ դեր չէ, Covid-ները եթե ուրիշ գրիկներ կան ամունցը դա։ Որում եմ է ասակ երկուկի կողը գրիկ մնստեր է, շատ համարցահակ ասատոր կեղեցիկ ու բայելուչ եմ, ասով մի չէ վեց անուրն է, ու
Ze gurtskis vra hen pap magar nas hanen. So a shush ka hanen, nich hanen. Achkeret arush achkeret. Yer kuse patsatsen khosik kesire. Sen fon nero, ben fon nero, dedi. Çek de azretten al, o şu çeniz var ya. Hiç ara, ne diyor, ne bileyim, ne sürüyor, ne gider, What is the language that you're speaking? Of the Armenian. We are the first Christian people. Jesus and Edomenke. We are the first Armenian Christian people. Urish and the Moran Moran, Martik Alevs, someone please. Can you keep it down a little bit? Ama sarhoş serseriyle satın ayır. Who's talking to you, lan? This is free country. Terebe satmartın na hayrı. Ovyanosner potorik derune şansat hosegaze. Hıttik derune etkirmaze. Asker giri konstitüsyonu kıraze. Asker giri gavutsatze. Vor mek hiç tarla imigrant derken girene sek. This is free country, lan. Sinema ne uleşa? Derde, yer bu hop kıla. No sor nasa. Vay vor kele çıka aşık mı yere yüz? Ooo! Doğusun bacak durun lan yüz o! Oğlum, asker çerpi dağsını işgüle. Doğumun bu da biz var. Vay vor neye şşş ölen. Sasasarina in Latte. Who's talking to you? This is free country. Aşus yegeleciğin meçal. Yegeleciğin meçal. Abi orta panı tünler gireyim. Nah, nah, men gidek yegelec aşen joğurten. Pahits parking aşen joğurten. Mer yegeleciğin parking yeri. Hiç pızdı gelin. Adına var, yedi odar yegeleci bir yertak, otomeri, kanuna bol şarbacı. Dün ise de mekul anuna yük hiç tutursa, dere gıgancı, saçın kendisi, burası, amin, kakko kanuna kadar. Mek, double parking, triple parking, mekum otoyun yedi bir yegeleci, gertak, hoken işçe var, aniga yer bir dikay, oton harne, dani, hoken işçe. Vay var, mekum modena sısız var, yaparsa oton hani hastı. İnce, amusat soğuturuz. Bize, içeriden ince, hanımefendi, ben ilk var gelin gelin. İlk var gelin gelin lan, ne gideceğim? Ispasım oraya gibi diyelim, içeri, gıgır mı yedin? Gırır gıdır. Öğret ve bir yegesini uşadır, astıcan ne onun içe. Sitin ısatı var, prins bile dek, bu da martik sahin gina. Ne ilik verir, madik çenir der. Doğru gelin, Prince, orma deli gitme ki prince de dasa, bir kim de das prince var, sahibim gibi vodka. Vodka kadar öyle yegelesin, teman tat bazı. Agar akıs fazla var, bir neyse. Çapasam sütüyorum. Neyse, cell phone. Patara ki zamanak, karos zamanak, cell phone. İmler gayet yanı saspek hadi ega. Derayet mal kiş parpane asfes, yumur oge. Benim o cell phone'ı zargan, aram, kohosik ol, nur çorin. Yegelesin geçin. Ayo, bima, çel, yegelecinim dağın. Derayla karnınızı geç otursa var, nere otuyun isap, astu zohet, kosis var. Anam yami doğren koç isap. Anam yami dur sevim isap, kosis. Çiş deli. As, bekat mı desa, hasanik mi? Dolar nere, iranı paktu serem. Meç çıktamış derim. Harsin ye pesayin, doların ero pat derim. Doğur mu az biraz arın okulunu sor tutuyor, çek bir de. Mit de sega bor, derim sasoç kuluk nere, iran bini çıpır ne. So teram oldu hapen bor, kone bor, yani tokamı slatsek ne çezi, bakin gıgırı, teramı gudan çezi. Hima, nagariç nere, ye decoration nonele yegeleci nere. Hiç mi çabazan çelü ısısan? Ali ve Suzen var, Ahmet Nege, Suzen var, İren Gorkan, Lavin. Ay, Korzit Meçer. İma, dekoratörleri bu kadar. Çe, at sırbazanın atora hale çekat derim, antidare. Orgunlar, heyede var, çekat. Çok anlı sırbazan yiyek, Ahmet Nege. Hiç bir dinle, birisi, la, tukır andırılısı yerler.
Yedi sesle pazar gibi ilk bir yüzyıl. Asa dağınak var edin. Edo zahikler, rahikler, çorçat, panel götüren zahikler, bomer götüren, tüler götüren ne var? Vay borat, bomerin mega zahne, ina, grak, yevan, nıskısı. Can takşat mode, yekele seni verin Yerusalem. Edo pek de doğru olmuyor. Da, edo negarişleri. Negarişleri bu araç. Nuniş kolan yerke, lelu akile bazel. Negarişleri. İrek deler gidi pıtrayın, sünerun yedemeyin, deleman negarayın. Hema Hollywood stüdyo yedatı. Bu merge pelek burasını geçer. Anur dağına kameran da gafin gör. Ad kameran da tarla gör. Hema pısakin mehedevi işçe ne kamerayın mı neyse bırak gör. Hema helikopter ve zoom. Şevaletsen de hiç mi diyerek. Hema Daim çapazan tutunlar ve nekli gelesin meçe. Gırnak mek... Tüm gırnaz odal ye gelesin meçe yırtan yer. Derayrin, Selvor, Sabiner, Sağır, Revan. Merke gelesin meçe yırtan derayrin, deray. Aysor Gaşka be. Koyde basmantı lima bidirlen te resepsiyonu del bidirten camanak çıkar. Gaşka be. Ve gırnan da sen odal ye gelesin meçe. Kıbarın da ne sitorin? Gam tabu bir camanak. Derayli desen deray, sen sırta cümlik hose. Anak mıhari bor huzbaz es. Yıma, bir gen sakraganları uruş çapazan tutuyorma. Anak gen sakraganları bir kırbin bor verçeriz. So kuki çat bartı de. Okartan, lügartan, durdur. So, askan darayas bartı gıcaştan. Asak panerçeyi gidiyor. Lügar memnun amusiyle mahatsere. Doğun et yegere hırç yine. Ancak martun masin kovasanları veren hırırın yine doğun seri vardı. Artık asyeli ne kadar takar etmiş dahi baba deme. İz yine bu barakayı yine bu barakayı dalik kıkımız diktire. Hıma bir yesek var yine maha çerkatsere hıma dal dalik kıkımız diktire üç bekler. Ha çe, borun de bu ad kuyruğunu. Güderden yirmetinin İmanur Dali geçiştisinde anın su da beşler belli. So, bizdeki zor, derse dahi, abi ikinç. Aç biz çapazan tutuldu, yege etsin imecim. İman, uriş çapazan tutuldu lan, gelin zeh çuzen. Yege, derek kişi de zeh çır, yeme. Minça, irin çarşarak mı var sere, bilsep şimdi ama bu, per person, per plate, $100 Aruksan dolar, pes yegeretsiyen zerç kuzen. Dima, orinak mı tezi çok mu batıyorum? Harür dolar nutsin, serem gor tu niç kres, har dolar nutsin serem gor, ooo, yes sere uzat na keşinleri gertam, uzat kasinoneri gertam, uzat resortleri gertam, uzat otoskarnem, uzat durskarnem, ameni, ooo, lavek sen, hissun dolar nutsin gartsin, sen tu, yes kese, harür dolar nutsin çabiyes akı bayrı, pes, Anur çap parçın magartandı denir çen de magartan. Abi iki iş burada var. Mek dolar notin mi sen? Tüm iş bez uğur gertası iş bez. Mesela yes yegeleci ye yegeleci. Hema asik orbe sorunlar, orbe siyer çıkır yegeleci ye zerh çözer. Padı borgansı, sagay borgansı orbe çıtıran dedi. Yes orma daga bin, mek doların abili çen de saz. Hik dolar not çen de saz. Das dolarını çender. Bir çok ide böyle ilk dolarını stüdyo olur. Bir de kori var. Bak bir çiğit daha oraya say ilk dolarını stüdyo olur. Kam dasa. E ilk şu bir de bek dolar. Pazete haydaranın koranın aynı adı yukuda. Orada ben de atı soğur tüyünün. Çek mi dasa oraya gelsin bek kudu. Sarı kadar. Çek. Ama ne verçine o çapazan tüyünün. İm mi çabayrısı tadrona. İba tadrona hiç amanak Vestaya bir şahadi, dasar deyip bir borası satadır o bir beçe. Anjamanın katsa destere, terasan nerun et, hose lo amarsan kutunu neyin. Bir ıntül vaz pane. Parçır hose de kaç, çem de sen gör, bu bora. Ya bahçı kız, hiç mi nerse gör, bu yere sıt destere. Ne fıkhe çarşıkla hazin tere sor, vazi mante, bu bora gör, buran. Ay senin dışı var ya, bu hiç mi diyemeyin. Az biz de hoseyin. Müsü pan vorhin jabarak gireyin, ambay man vartanan bagahayin. Vor tadera hupu vorhin nevazeyin, ambay man vartanan kakakçacayin.
Հիմա վարտանան գիտեչը երկու կարևոր անձնավոր դյուրերը, որոնք են վարտան Մամիկոնյանը եւ Վասակշվիլին։ Ուրեմն մեկը հերոսն է, մյուսը Տավաճանն է։ Ուրեմն ամենակարևոր վարտանը պետք է այդ բոյեցիրը գնալա Լուրգաճուկ Թերասանի մոտ, Սպարտանը։ Այդ բոյեցիրը Եգորա, հետո գոսե, այդ պերանից սիրեն լավսիր, դա լագոտ տերը գիտնան, որ հայի ինչ է, գոխոսին, տերասարը խանսած ադինը, գոխոսին, իս մյուսը բասակը, որ պանմնսեք, թամաճան, սրիգա, կեբեր, մարդը ամեն դերջաշի գհրադիրմի, մեր ամիս, ասոր դունը, անոր դունը, խանութները եկու շուրջ խմե էվ էլ է, բասագին մեկ ամիս մեկը չէ խոսիր էլ է, խերջը վիսը գախած կմտի, որդը մեկումը կսը, որ բամը ինչու անոր չէ խոսիր որ էլ է, շատ լավ խարցավ տերը, լավ խարցավ, որ դեպին կլավորդյուն են, երբակոր, որ բասագին տես, Թավաճանի դեղրալի ինքն է, հիմա այդ օրեր անցան անշուշ, բայց հիմա դերի հարց ունի, հիմա եթե սրահնից թվագրված չէ, ինչպես որ հիմա մեր սրահն է, բայց շուտով պիտի փոխվի լացությունը, մարդիկ կուքան, օրինակ ինձ հերացային կուքա, ես կանուխ եմ եկած գլամոսը, որ մաղջկան մեր հերացային դրա, սա ով է խոսողը, սի Գրիգորն է, սա Գրիգոր Սատարյանն է, սի որ այո, որ Գրիգոր, դու իմ բաբայիսը կեմ ես, կեզ ու հովակի մի ենք ինչ աշտայիլ է, այո, ով է ես, ասիչ ասիչ չեմ, ով ինչ կսես որ ես, չի իշեցի, ով է, լավր է, պարևր ես, բաբաս սիկով, որ եթե երկու հատովսակ դրած ճարել մեզ է, բայց օրյոր, լեցուն է դատրոն, այս հատովսակ չի կար, ուզեք կալ շապա, չէ, չէ, բաբաս սիկով, որ հիր պարենամության սիրուն, երկու դովսակ, թում գրաս, Գրիգոր պապը, լավ, երտան իմա վարճայաններում սուտ կխոսին, բերութեն ընգեր մի եկերեն, Եվ պիտի երտա անմայման դուզև որ մեր գայացում դեստեր, երկու ատպան ուջալեցեք, խերջ էր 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 չեն ուներ, իրենց հասկակալը կհանեն, եվ այն երկու ատպան, երտան հերացային եմ, օրյոն այն, ելա, երկու ատճանեցեք, օր չտրական Գրիգոր Ջարիս, չի կա երկու ատը զորովը ձարի կրած, կրած պրիքոր, հյուր մի եկամ, ես է անարշապ ուսեք, որ կալ, իր տոսակ լան իրեն ամարջայան, լան նայն թե ինչ խնամն է, գերտակ ուրիշ ծուտ բոգոխոսին, այս մարդոց է ուրիշ հյուր լալի Հասատանել գրնանք արջևը նստիլ, սի որ այո, գրնաս արջևը նստիլ, բայց մեկում է կիրգը բիտի նստիս, ահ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 
propaganda de care asia arthritis uri vot că pet și dac mahe cel de asia pachar de pe pere ora ca cel de stil uriște riză tuhter trebas gala do gahane direct că nasti e o se voler ne stavi care vorem ma de mai mai cu rede bi japane is amene krokorzos asmer berchin nergaitsvan utin aydar arvats energiatsuma İnne karort mınatsats mart mınex mıda savor inche skserek asivor ayo baron jango utin energiatsum utin aydar aratsek bayts inchu skesan asivor aydar aratsek skesan men nan gina hasav yeterin grugov e chigna varakal gina hasav tartsa asom skeseren Siz aybanelo yesal asom kera. Asom eskesele kattı. Asmisak martos kattı. İman, kalibor tadroni lütin meçrem. Yes sizi ne kadar vakutumu bir adım. İmporta rutiniz. İvat beş bir diver çatsın. Urumen darin er araç.
یتر نوش چنابر دیوایم هواگیم آمانوگل یک روز تگم بازجرانن. اونم بهاران پاپازیان تدرا خوبیم نمیشم. هرگز تگم تامون چن بهاران پاپازیان تدرا خوب. اونم پرتزی تدرا خوبیش بود. دل پس میشی داری سر باهم دنوره چی زیکت. سعور باکالوریا اکنون چون نرویدیم تاس چسکن. میشی چوش چنابر دلاریس میشی میاد تدرا خوبیم. Եվ այնրան դեպրիմացիչը բարում բեջ պաստյանն էր, բարում պեջնասյանը ինձի կլխավոր թերմը դվավ, ժորջ շեհատ է անունով գրողիմը, լիպանանցի գրողմն է, որ վրանսերնով գկրեմ։ Անոր ներգայացումին բե� բատպական հանուսպակ հազեմ, զիվորական մունեմ գոճակներով ամնեն գողմը սիվանը, բոտեր հատված, մեջ կիսալ ադրջանակմը և կլխուսալ գիսալուսին ասակ պետուրներով կլխարվմը։ Ուրեմն պանը այսպես է, ես եմ ասկսողը Ակրամից այն էր գրսել ձարին վրա, գտարլամ ակրամներուն գխոսիմ, ով ակրամներ, թուք սև հոգիներ, թուք եք պատճարը բադերազմին, թուք եք պատճարը նեղության և այլն, և ադրջանակը գանեմ և գգրագեմ, Հիմա ինչպես միտեն ենք ասիկար, ադ երկար ադրջանակները չիկար լիպանան, ադ որ պայրտները գգործած են գիրը, անանքան չիկար, մեր վարպետ ադարձակործներ են մենք ասավ, ագալան ասավ, ինձ ասոր նգարը դրենք ես դույնը գշիրենք Եպատ չի գրակ էր, է ինչ պիտի են ենք, որ ծայն էլ է գրակոցի, մտացեցիք, որ անդեղը անոնք, որ լիպանանցի եմ գիտեր, այսր ամեր մտար, որ բայքինցիքներ է ծախել, դոնական օրենու համար։ Անոնք պեկատ ադրջանակ ունեի Այդ մուրջը խծանին բայտությին զարլվածին դես կգրակ է, ծայն կահար է, շատ վտակավոր պամը չել երեխաները նենիս դեմ նային խարալանուր է, ասին լավ խետք է, ուրենը պերինք, պանը, արջևնա մայքրովոն մտրինք, ասին պարց Okey, si, մեկ երկու անգամ փորձեցի, սո կատարյալ, ճիշտ կլանում։ Okey, առաջին օրը եկա, բայց ես առաջին փորձառությունս է, սիրտս թմբուր, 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 գզարնեգոր, բայց սիրտս դուրս միտել է, միտքես կսենքոր, որ ինչու Բաբաս անգոշկական մար տելուզ էր, որ բանք հայիտն որեն ըլամը։ Մա դա զեմ որ որ երանի անոնց խոսկում է դիկրին է, ինչ խալք էր այլա տերասանության մեջ մտա ասակ։ Բայց դորին անգուզ էր, որ ինձի կրճանան ժնել այսպես, ալ ամենը սինի է հակուստերով, այդ որը գնդաց ապրիշները բոլորը սպահած կլային, ամենը շինված կլային, սանկա գզարմածպես լորություն գտիրեն դուրսը, ես ատեն ծմր, թմր սիրս զարմը, այս ինձ ինձ կամոսը, որ Հով ակրամներ, թուք սեր հոգիներ, թուք եք պատճար պատերազմին, ինգ նենց սեմ որ լավ ես, գրիկոր, լավ ես, գնա, թու տերասանցու ավրանք ես, գնա, գնա, գրծի, կացի, կացի,
Yerdalov Khantavar Vigor Adırcanagin Ademega Cerkes Nedeci Adırcanagin par baygetsa. Akram Negor Vali. Ima Jogovut Negor Khantaro. Ima Yer Danzi Beskeçene Vali. Hiçbir dönem çekmiyor. Evanın İngiliz sonra ki hosim olarak katı o gösteri bankaya duruyor. Teması para kuru tasvesa, yes tursela, vak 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 akram dere tarsa, o akram ne? Tuk sep o ki ne? Tuk ek bançar bade rasbi, tuk esmese kamese kadar çalan ki nade diye gal bir kat bunayetsa inti. Hanesi kadar çalan ki zarim. Gramotsi tsanchelen bor. Avdesa vor asan varuki mes chigena mates. Alvarani vor na inch kelen bor. Par chivadi. Vor ek akravari. Asimor ambay mangato orgos. Teresa gato orgos. Adi akravar. Posso importar isso que vou roxer com o Lord. O Lord está mantendo a cerca, o Jerusalém está... Expiazinha está mágica que vai dar cerca. E a gente sabe, e que é lá? Então sabe, o Lord, que a gente vai fazer a cerca de Jerusalém. Murcha, zerere. Pai, tu tinha exame, eu tenho que fazer a cerca de Jerusalém. E lá, o Senhor, lá, a lá, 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 Vale, e po ata do jara mi da de sa. Me ka mi su di mere mai sa mere de sa. Me ke si vai di mi su vai di kompi de sa. La, as polo i tra, ok. La si, a chotor ke no vor vai al hamos vache. Hamos vache, ga se te ulish pa mu di la ves. Te re sa ban kai do lore. Na ma da se po nas ve. Cha ma nge ga mi si se padra se da da tu padra se ka e ba. Ok. Para kur pa se sa bela o va ka de. Tüm çar bokiler, bayc aysan kam akrabin mekatir, hayin mekatir etsinler. Mekan akrabin mekatir, arın ka o yeri sayın, yaptan. Adı çana gindiğe yedap taş etsi, top top, yer bu adam, o. Adı çana bitiri. Amar akrab çinler. Babam yezmi de adem, posim adakrab. Hima kiçme geçer, beçer, al, Andali zahirin ne bun yede mi kaçsın? İpır de akram o din dere. Kaçız de çoğu olur da şan kide bor on akram din dersi. Zahirin hoseca hoseca. Biz bir çay diyes boru şaçı. Bor. Gat o koş bir yerler. Bari bak da bak. Boç kat o koş yera. Boç ala bankayı duruyorum. O da bir yedu cüherum meşal bir çakoğeyi. Pare parte da parte da Sabina. Eu acho que é só por aqui. Será que a gente vai ver? Thank you. Será que a gente vai ver? Thank you.